Երեխայի միջազգային առևանգման քաղաքացիական մոտեցումների մասին կոնվենցիան ընդունվել է դեռևս 1980 թվականին Հաագայում։ Այն հայտնի է հենց Հաագայի կոնվենցիա անվամբ։ Այս կոնվենցիան ստորագրող մասնակից պետությունները ձեռնամուխ են լինում իրականացնել երեխաների իրավունքների պաշտպանությունը, ու եթե իրենց տարածքներում երեխաներ են տեղափոխվել կամ պահվում են անօրինական, ապա միջոցներ ձեռնարկեն երեխայի վերադարձն այն պետություն, որտեղից տեղափոխվել է։ Հաագայի կոնվենցիան աշխատում է այն իրավիճակներում, երբ օրինակ մի ծնողի կողմից կարող է առանց մյուս ծնողի գիտության երեխան անօրինական տեղափոխվել եւ պահվել որևիցե այլ երկրի տարածք, այսինքն այն երկրի տարածք, որի մասնակիցն է եւ ստորագրել է Հաագայի կոնվենցիան, այսինքն մասնակից պետությունների տարածք։ Երբեմն լինում է նաեւ նույն Հաագայի կոնվենցիայի 3-րդ հոդվածը նախատեսում է, որ կարող են նաեւ Հաագայի կոնվենցիայով առաջանալ, հա, կառուցակարգը եւ մեխանիզմը աշխատել այն դեպքերում, երբ օրինակ ոչ միայն օրենքի ուժով է տրված այդ իրավունքը անձին, երեխայի խնամքի իրավունք, այսինքն որով այս դեպքում ծնողներն են, այլ կարող են լինել դեպքեր, երբ որևիցե դատական ակտով նաև տրված է մարմնի, այսինքն խնամակալական մարմին է կամ օրինակ այնպիսի կառույց է, ով նույնպես ունի այդ իրավունքը համապատասխան որոշման հիման վրա։ Հայաստանում այս կոնվենցիան գործում է 2007 թվականից։ Կարևոր է չշփոթել քրեա իրավական իմաստով մարդու առևանգումը երեխայի միջազգային առևանգման հետ։ Սա քաղաքացիական մոտեցումների մասին միջազգային առևանգում է, երեխայի բաժանումն է իր խնամակալից ծնողից, որպես օրինակ կարող է լինել նաև այն դեպքը, երբ օրինակ մայրը երեխայի հորն ասում է, որ մի քանի օրով մեկնում են երկրից հանգստի, բայց ստացվում է, որ առևանգում է երեխային։ Հայաստանում Հաագայի կենտրոնական մարմինը արդարադատության նախարարությունն է, որն էլ զբաղվում է երեխայի վերադարձման գործընթացով։ Քաղաքացիական դատավարության օրենսգիրքը առանձին բաժին ունի, գլուխ ունի, որը հատկացված է Հայաստանի Հանրապետություն անօրինական տեղափոխված կամ պահվող երեխաների վերադարձման հետ կապված, եւ այդ դատավարության ընթացակարգերը այնտեղ բոլորովին տարբերվում են սովորական դատավարության ընթացակարգերից, մասնավորապես այդ նորմերը Հայաստանում գործում են այն դեպքերում, երբ որ Հայաստան է անօրինական տեղափոխվում երեխան մեկ այլ մասնակից պետության տարածքից։ Հաագայի կոնվենցիայի նպատակն է, որ պետությունն ամենաարագ կերպով միջոցներ ձեռնարկի գործընթացի կատարման համար։ Այդ պատճառով էլ Հայաստանի Հանրապետությունը հենց քաղաք դատավարության օրենսգրքով նախատեսել է այդ կարճ ժամկետները՝ մեկօրյա ժամկետում վարույթ ընդունել, 5-օրյա ժամկետ տրվում է, որպեսզի պատասխանող կողմը պատասխան ներկայացնի հայցադիմի, եւ արդեն 7-րդ օր դատանը պետք է որոշում կայացնի։ Ընդ որում առանց դատական ինստանց կասնելու է իրականացվում բաց առարկապես գրավոր ընթացակարգով, եւ դատանի որոշումը, եթե օրինական ուժ է ստանում, այսինքն չի բողոքարկվում այլ արձաններով, արդեն հիմքը, որպեսզի այդ երեխային Հայաստանի Հանրապետություն անօրինական տեղափոխված երեխային վերադարձ անեն այն երկիր, որ երկրից երեխան տեղափոխվել է։ Կոնվենցիայով հստակ նախատեսված է, թե ինչ հանգամանքներ պետք է պարզվեն երեխային երկրի տարածքից դուրս հանելու վերաբերյալ։ Կոնվենցիայով հստակ նախատեսված է, որ եթե դատական կամ վարչական մարմինները պարզում են 3 հանգամանք, արդյոք այն անձը, ով պահանջ է ներկայացրել, որ երեխան անօրինական տեղափոխվել է, այդ անձը ուներ խնամքի իրավունք երեխայի, հա, խնամակալության իրավունք, խնամքի իրավունք, եւ ինքը այդ պահին իրացնում էր, եւ երեխային արդեն տեղափոխում էին եւ խախտվել այդ իրավունքը, դա մեկ հանգամանք։ Երկրորդը, երեխան այն երկրից, որտեղից տեղափոխվել է, դա երեխայի բնակության վայրն էր, սովորական բնակության վայրն էր։ Այդ երկու հանգամանքների պարզումը արդեն բավարար է, որպեսզի պետությունը գա այն եզրահանգման, որ երեխան անօրինական է տեղափոխվել եւ պահվում կոնկրետ, եթե Հայաստանի օրինակով վերենք, Հայաստանի Հանրապետությունը։ Եվ երրորդ փաստը պետք է պարզել, որ արդյոք այդ կողմը տեղյակեր տվել էր իր գրավոր համաձայնությունը, որպեսզի երեխան դուրս գար այդ երկրի տարածքից։ Այս հանգամանքները պարզելուց հետո պետությունը կարգադրում է վերադարձանել երեխային այն երկիր, որտեղից երեխան տեղափոխվել է։ Այստեղ մեկ բացառություն է նախատեսված. երեխան կարող է չվերադարձվել, եթե կա լուրջ վտանգ։ Հարկ է նշել, որ տարբերություն չկա, ծնողները ամուսնալուծված են կամ տեսակցության սահմանափակումներ կան, թե ոչ։ Փաստաբանի խոսքով, այս գործերում կարծրատիպային որոշումների պատճառով հաճախ տուժում են հայրիկները։ Եթե երեխային առևանգողը մայրն է, ապա իրենք մորից բաժանումը դնում են երեխայի վերադարձի մերժման հիմքում եւ մերժում են։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանն այս մասին նախադեպային որոշում ունի. երեխային առևանգել էր մայրը եւ չեր ցանկացել հետ վերադառնալ այն երկիր, որտեղից մեկնել էր։ Սա դիտարկվել էր այնպես,
ես, որ երեխան մորից հեռու կլինի, ինչը վնաս կհասցնի երեխային եւ վերադարձի որոշումը մերժվել էր։ Եթե այս տրամաբանությամբ առաջնորդվենք, ապա մենք միշտ արտոնություն ենք տալիս այն անձին, այն ծնողին, ով որ առևանգում է երեխային, որովհետեւ միշտ կարող է այդ ծնողը հենվել այդ իրավիճակի վրա եւ ասել, որ իզնից բաժանումը դա երեխայի համար վնաս կլինի, ինքը կարող դրանով խթանում ենք այդ գործողություններին։ Մի այդ որոշմամբ նշվում է նաեւ, որ չպետք է մորից անջատումը դիտարկել որպես երեխայի վերադարձի մերժման հիմք, քանի որ մայրը զրկված չէ երեխայի հետ վերադառնալու իրավունքից։ Փաստաբանը հայտնեց, որ արդարադատության նախարարությունն այս ոլորտում հիանալի աշխատանք է կատարում եւ լավ է տիրապետում կոնվենցիային, բայց երբ գործը հասնում է դատարան, դատարանները գուցե մասնագիտացված չունենք դատարան Հագայի կոնվենցիայով, հա, կամ չունենք մասնագետներ, որ այդ ոլորտը շատ լավ պատկերացնեն, այնուհանդերձ ի տարբերություն, հա, նախարարությունը դատաները շատ կարծատիպային են որոշում կայացել։ Մասնագետի խոսքով այս գործերը չեն շատանա նաև, եթե կարծրատիպային որոշումներ չկայացվեն։ Պետք չէ երեխայի ծնողներից որևէ մեկին այս պարագայում ավելի հաճախ մայրերին արտոնություն շնորհել, թե հայրը եւ թե մայրը հավասար իրավասություններ ունեն որպես ծնող։